Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր արձանագրեցինք ֆիասկո Փաշինյանի քաղաքական հերթական ակցիայում, որը դե գիտեք տեղի ունենում Հովհաննավանքում։ Ինչու եմ ասում քաղաքական, որովհետև այն զուլալ, հալալ զուլալ քաղաքական ակցիա է, եւ մի խաբվեք, որ խոսում են, որ մենք ուզում ենք հոգեւոր նորոգում անցնենք, նորոգենք ձեր հոգիները։ Մտամ երկրը մի չկա նորոգել են, մնացել է մեր հոգիները նորոգեն։ Եկեղեցին նորոգենք, մաքրենք, փրկենք ձեզ, տանենք ձեզ դրախտ, ժողովուրդ, Նիկոլ ուզում է ձեզ տանի դրախտ։ Պատկերացնում եք, Նիկոլը ուզում է ժողովրդին տանի դրախտ։ Լավ։ Հիմա ուզում եմ ապացուցեմ, թե ինչի է սա քաղաքական ակցիա, որ հանկարծ ոչ մի այն բան ոնց չգիտեմ ինչ բան, կռուտիտներ, բաներ չանեք, էլի չպտտեք, լավ հայերեն ոնց թարգմանենք կռուտիտը, չմանիպուլացնեք, էլի, հա, հիմա նայեք, ոնց է սա քաղաքական ակցիա։ Ես ձեզ ցույց եմ տալիս, ապացույց, որ սա ամբողջությամբ քաղաքական է։ Լսեք։ Այդպիսի պլան ունեն իշխանությունները եւ խնդրում եմ, պարոն Փաշինյան, կոնկրետ նշել, բռնություն լինելու է թե չէ այդ օրը, որովհետեւ մի դեպք արդեն արձանագրվել է կաթողիկոսարանում, երբ որ Աջապահյանի հետևից ԱԱԾ-ն էր գնացել։ Հարգելի լրագրողներ, մենք որ Սերժ Սարգսյանին հեռացրել ենք, բռնություն եղել, հա։ Այդ ո՞նց կլինի, որ ընդդիմություն լինելով երկրի գործող ղեկավարին հեռացնենք առանց բռնության, հիմա երկրի կառավարման մանդատը ունենալով Պատրիչ Ներսիսյանին չենք կարող հեռացնենք առանց բռնության։ Այլ բան, որ ասում եմ, դա շատ նուրբ հարց է։ Հիմա ասելի հայրենակիցներ, երկու հանգամանքի վրա եմ ուզում կենտրոնանանք։ Առաջինը, որ Փաշինյանը հստակ լրագրողի հարցին ի պատասխան, որ հարցը բռնության մասին է, որ գնալու եք Վեհարանի վրա, կարող է բռնություն կիրառեք, բան, ինքն ասում է, ժողովուրդ ջան, Սերժ Սարգսյանին որ հեռացրել ենք, բռնություն եղել է, բռնություն չենք կիրառել։ Այդ դեպքում մենք ընդդիմություն ենք եղել։ Նախ սկսեմ այնտեղից, որ ընդդիմությունը չի կարող բռնություն կիրառել։ Բռնության գործիքները, բռնության ապարատը, բռնության օրենքով սահմանված լիազորությունները, որը միշտ անցնում է բնականաբար նաև այս նման իրավիճակներում, գտնվում է իշխանության ձեռքին։ Այսինքն դա պետաիշխանական լծակ է։ Բռնություն կիրառելու մոնոպոլիան պետության ձեռքին է, տվյալ պարագայում իշխանության։ Հետևաբար համեմատել ընդդիմադիր ակցիան, մերժենք Սերժին, հեղափոխություն եւ Սերժը մերժում հրաժարական է տալիս, դա բանը, որ այդ ժամանակ դե բռնություն չի եղել, հիմա էլ չի լինի բան, այս մի դրվագ է, որ բացահայտում է չիմացությունը, այսինքն Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, էլի, որ ընդդիմությունը մի բան է, իշխանությունը մի բան է։ Ինքը դեռ չի հասկանում, որ ինքը իշխանություն է, կամ հասկանում է, մանիպուլացնում է, երկու տարբերակ կա։ Այսինքն համեմատել իշխանություն ընդդիմություն բացարձակապես անհամեմատելի է։ Այս մեկ, երկրորդը։ Ինչու ասա քաղաքական։ Սերժ Սարգսյանին մերժելը դա քաղաքական պրոցես էր։ Որ Սերժ Սարգսյանը ասել էր, որ ես երրորդ ժամկետ չեմ լինելու, հետո եկավ առաջադրվեց, վարչապետ ընտրվեց, երրորդ ժամկետ երկրի ղեկավար դարձավ եւ իր խոստումը դրժել էր, ժողովուրդը ոտքի կանգնեց, Նիկոլ Փաշինյանն առաջնորդում էր եւ տեղի ունեցավ այն ինչ որ դուք տեսել եք, բոլորս տեսել ենք, ինչա տեղի ունեցել։ Հիմա համեմատել Սերժ Սարգսյանին հեռացնելը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու առաջնորդին, տվյալ պարագայում կաթողիկոսին հեռացնելու հետ բացարձակապես ոչ մի աղերս չունի։ Այսինքն նա քաղաքական ակցիա եղել։ Պարզվում է Փաշինյանի մտքում եւ այդպես էլ կա բացահայտված արդեն սա, այսինքն որ որևէ այլ բան ասեն, որ ձեր հոգին է գալիս ենք նորոգենք, ձեզ եկել ենք դրախտ տանենք, ախպեր, եկել ենք ձեզ տանենք դրախտ, խի չեք գալիս Հովհաննավանք, այ դուք այդ վաղ իմացեք, որ դա խաբկանք, քաղաքական ակցիա։ Իսկ ժողովուրդը հասկացել է, որ սա քաղաքական ակցիա է, որ կարող է նաև այդտեղ քաղաքական ակցիան մի կողմ, բայց նաև կարող է մեղքի մեջ ընկնես, որտեղ Փաշինյանը կա այսօր եկուս չկա հիմա, գնաս 1700-ամյա կառույցի դեմ պայքարես, որ ինչ անես։ Ընդ որում, ասենք, չգիտեմ, կարող է չէ լինել, ասենք, կարգալույծ արած Տեր Արամը, պարզ էր մի խոնարհ, չափված, ձևված, սակավախոս, մի հավատավոր մարդ, չէ՞։ Բայց ինչքան այդ մարդը ինտերվյու է տալիս, այնքան ինքը բացահայտում է, ինքը քաղաքական ակտիվիստ է։ Ինքը քաղաքական ակտիվիստ է, որ 21 թվին ասում է, ինձ տարել են զոռով ցույցերի։ Բա այդ վաղ չի ես եղել ասուլիս արի, ասե, տանում են զոռով ցույցերի։ Թե այն ժամանակ մտածել ես, որ քեզ տանում են զոռով ցույցերի, այդ ժամանակ իշխանությունը թույլ էր, դու այդ թևից էիր։ Հիմա իշխանությունը քու պատկերացմամբ ուժեղ է եւ պայքարում է եկեղեցու դեմ, դու դուս ես եկել ասում ես, ա 21 թվին բան, ու դու էլ ես այս կողմից ուզում ես պայքարես, որ ինչ որ, այսինքն սա հոգևորի, հոգևոր Աստված, չեմ ասած ինչում գրած է, չէ, Աստծո անունը տեղի անտեղի մի տվեք։ Մեռան Աստծո անունը տալով, ինչ ասես անելով։ Ասում է, այս ոստիկաններին ով է բերել, կարգահարույց արված քահանային են հարցնում, որ այլևս քահանա չի, ասում է, Աստված է բերել։ Հա, ժողովուրդ ջան, ախր հիմա այս ինչի համար ենք խոսում։ Խոսում ենք հետեւյալի համար, որ տեսակ դուք ինչքան քիչ մարդ է գնացել, գրեթե, չգիտեմ, 90, չգիտեմ քանի տոկոսը պետական պաշտոնյա, մնացածը քաղաքացիական հագուստով համազգեստով, քաղաքացիական հագուստով առանց համազգեստի ոստիկաններ, հատուկ ծառայությունների աշխատողներ, այսինքն Փաշինյանի այս ակցիան չունի ժողովրդական աջակցություն, ինչքան էլ ժողովուրդը խնդիրներ տեսնի, կաթողիկոսին չհավանի, ես շատ գիտեմ սրան նրան, հավատա, որ այնտեղ էս սա եղենակ է, չի աջակցում ձեզ։ Այս պրոցեսում դուք չունեք աջակցություն։ Դուք ֆիասկոյի եք մատնված, որովհետև նախ ձեզ բացահայտել եք ստեղ, որ սա քաղաքական ակցիա է, համեմատում եք Սերժ Սարգսյանին հեռացնելու հետ, եւ երկրորդը ուզում եք ասել, որ բռնություն չեք կիրառելու, որովհետեւ դուք ընդդիմության ժամանակ էլ չեք կիրառել, ընդդիմության ժամանակ բռնության գործիք չեք ունեցել, որովհետեւ ես էլ եմ եղել, ընդդիմությունը բռնության գործիք չի ունենում, իսկ այսօր դուք բռնություն կիրառել եք ու կիրառում եք, որովհետեւ երեք արքեպիսկոպոս, եպիսկոպոս գտնվում են բանտերում, բանտերում։ Դա բռնության գործիք է մարդուն կալանավորելը։ Ընդ որում որոշ միասնում են էին փորձում բռնություն կիրառել, չնայած կեսից ոստիկանները չէին գործում արդեն, եւ այդտեղ Փաշինյանը հասկացավ, հետ կանչեց զորքերը, էլի, այդ տենց այդ դեպքերից որ ինքը զադնի ա դնում։ Բայց բռնության գործիքը դու արդեն կիրառել ես։ Հիմա ինչ եք ելել մարդկանց խաբում, հեքիաթ պատմում։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր տեսա, որ անցած կիրակի օրվանից այսօր բավականին մարդիկ սկսել են ավելի, չգիտեմ, ինձ են լսում են, մյուսներին են լսում, մարդիկ լսում են, իրանք են կարդում, իրանք են խորանում, հասկանում են, որ ասա կեղծիք է։ Սա ոչ լեգիտիմ պրոցես է։ Հոգեվորականներն ասում են պղծություն է։ Ամեն գնա տարբեր գնահատականներ կան, ես քաղաքական գործիչ եմ, ես հոգեվորական չեմ։ Ես իրավաբանորեն քաղաքական գնահատականը տվել եմ նախորդ տեսանյութի մեջ։ Եվ ես ձեզ ասում եմ, ժողովուրդ ջան, սա քաղաքական ակցիա է, որը չպիտի ժողովրդական աջակցություն ունենա, բացարձակապես չպիտի ժողովրդական աջակցություն ունենա, եւ պետքա մերժվի այս ակցիայի ամբողջ իրականացումը։ Եվ այսօր ես արձանագրում եմ, որ այն մերժվեց մեր ժողովրդի կողմից, որովհետեւ վերցրեք, նայեք տեսանյութերը, տեսեք որքան մարդ է գնացել, իրանք մերժված են, մերժվել են, որովհետեւ այն ժամանակվա պես որ հենց հազարավոր մարդիկ լցվեին փողոցները, գնային, ասեին, այո, բան, ճիշտ է, բան, հիմա ես ուզում եմ ձեր հոգիները նորոգեմ, հոգևոր նորոգում ասամ։ Դու Գաբրիել հրեշտակապետն ես, դու ով ես, որ մեր հոգիները որ նորոգես։ Ձեր գործերով զբաղվեք։ Ասենք երկրում կարա մի քանի անգամ ավել ասֆալտ արվի, բայց չի արվում, ինչի որովհետև այդ փողերը անարդյունավետ ծախսում է տարբեր այլ հիմար ծրագրերի վրա պետական։ Եվ ոստիկանության թիվը աճեցնելու եւ այլն եւ այլն, որի մասին կխոսենք առանձին։ Իսկ սիրելի հայրենակիցներ, մեզ բոլորից լավ կիրակի, լավ մնացեք։ Տեսանյութը դիտելուց տարածեք, փոխանցեք ձեր ընկերներին, միացեք մեր YouTube-ի ալիքին եւ ասում եմ էլի, շատ բարդ ժամանակներ ենք ապրում, բայց տենց լույսը երևում է, լույսը երևում է, հունիսի կողմ այդ լույսը բացվելու է, ընտրություններով այս իշխանությունը մերժվելու է, ոնց որ այսօր մերժվել է Հովհաննավանքում։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։